Արտադրական կանեփի սիրահար պարոն Տիգրան Ավինյան, այս պահին մենք գտնվում ենք Հավաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակում եւ արձանագրում ենք պիպետկաները։ Ճիշտ է, Հայաստանի Հանրապետությունում 2018-ից ի վեր բարձրաստիճան պաշտոնյա կոչվող չինովնիկները մարիխուանայի եւ արտադրական կանեպի բիզնեսը լավ զարգացնում են, բայց որ այսպես բացահայտ եք արդեն սկսել հենց ձեր գրասենյակներում օգտագործել, սրա մասին արդեն ես ահազանգում եմ եւ պատկան մարմինները վստահ եմ նարկոդիսպանսերը եւ իրավապահ մարմինները լուրջ գործ ունեն անելու։ Քաղաքացիական պայմանագրի Քաղաքացիական պայմանագրի գրասենյակն է սա, Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանը։ Այո։ Թքած ունենա միավորը։